Շնորհակալություն։ Ես խստորեն դատապարտում եմ Ռուբեն Ռուբինյանին Ստամբուլում թուրք տեսած լինելու համար։ Ստամբուլում թուրք տեսած լինելը ազգային քրիստոնեական արժեքներին դեմ է, պարոն Ռուբինյան։ Սա շատ ծանր հարված է մեր պետության։ Ես ուզում եմ, բայց շնորհակալություն հայտնել 730 հազար այն քաղաքացիներին, ովքեր ձայն են տվել մեր քաղաքական ուժին։ Այդ թվում նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել եզդիական համայնքին, եզդիական խոշորացված համայնքներին, բնակավայրերին, որտեղ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը տվել են բարձր տոկոսի ձայներ, մեծ վստահություն մեր նկատմամբ, որտեղ մեր իշխանության ժամանակ վերջի տարիներին 30, 40, 50 տարվա չլուծված խնդիրներ են լուծվել։ Բայց ես այս համատեքստում ուզում եմ անդրադառնալ, պարոն Կարապետյան, ձեր ուժին, երբ ձեր քաղաքական թիմի ներկայացուցիչները, խմբակցության անդամները ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունենալուց օգտագործում են հայ ժողովուրդ, այն դեպքում, երբ դուք ձեր կազմում ունեք ասորի պատգամավոր։ Բայց մեր քաղաքական ուժը, մեր քաղաքական ուժի ղեկավարը, Հայաստանի Հանրապետության վարչապետը, եթե դուք ուշադրություն եք դարձրել, երբ դիմում են ժողովրդին, դիմում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ձևակերպմամբ։ Ես հորդորում եմ, որ դուք ձեր քաղաքական ուժը սրան ուշադրություն դարձնի։ Ես շատ կուզեի անդրադառնալ ընտրակեղծիքներին, ժողովրդի նյարդերի հետ խաղալու նախընտրական այն ձևաչափերին, որ մեր ընդդիմադիր գործընկերները որդեգրել էին 300 հազար ադրբեջանցիների տեսահոլովակներին, թե դրանք ինչպես են Հայաստան, իրենք ինչպես են Հայաստան գալիս եւ այս ամենը հետո վերագրել եւ ներկայացնել, որ քաղաքացիական պայմանագիրն է ժողովրդին ահաբեկել, կարծում եմ առնվազը արդար չի։ Բայց ես ուզում եմ խնդրել ձեզ, որ մեկ րոպե լռությամբ հարգել Սինջարի եզդիների 2014 թվականի օգոստոսի 3-ի ցեղասպանության հիշատակը։ Շնորհակալություն։ 2014 թվականին օգոստոսի 3-ին, նույն այսօրը, տեղի ունեցավ մի ողջ ազգի կոտորած, այն է ցեղասպանություն 21-րդ դարում, եւ սա մեծ աղետ էր եզդիների համար, եւ այն ինչ տեղի ունեցել 2014-ին դեռ շարունակվում է մեր օրերում, եզդի աղջիկները, կանայք, մեր մայրերը վաճառվում են արաբական շուկաներում եւ մինչեւ հիմա շուրջ 3000 եզդի կանանց ճակատագիր դեռ անհայտ է, տասնյակ հազարավորները սպանվել են, տասնյակ հազարավոր կանայք շուկաներում վաճառքի են ենթարկվել եւ մինչեւ հիմա շուրջ 12 տարի անց դեռ գտնվում են ճամբարներում։ Եւ ես ուզում եմ, որ դուք թույլ տաք, որ ես հիմա նաեւ իմ մայրենի լեզվով դիմեմ իմ ազգակիցներին։ Bi destûrî Xwedê û Tawsî Melek, xud 12 sala pêş de, ber çavê dinya alem bi hezara ewledê cimeta dinyaya here qedîm Êzdiya, hindava sîlahdara wa gotî DAIŞ de hatine kuştinê. Fermandariya femdariya wekî merivê yê ku haj menînin sava çi Êzdiya sala 2014 hatine qirê, meniya wê ew bû ku Êzdî ne Îslamî dînê ser dînê Îslamiyê nîbûn û lema hatine kuştinê. Sala 2014 Êzdî hatine kuştinê, çimkî dînê Îslamiyê qebûl nekirin û serê xwe dan lê sora xwe nedan. Belê, dewr û zemana wa gotî cînarê Êzdiya cehdan Êzdiya mecbûr kin ku ew xwe dewleta xwe bihêlin, dînê xwe biguherin û Wa gotî ew Êzdiya tune kin, seva vê yekê Êzdiya ev yek qebûl nekir û sala 2014 careke dinê hatine kuştinê. Ez bawer im Êzdî wê bimîne ser rûbarê dinê meskenê xwe de Şengalê de. Wa gotî sala 2014 Êzdiyan Êzdî nehatine şikênandinê û ez bawer im ew komkujî hatiye serê Êzdiya êdî careke dinê wê neyê serê miletê me. Bira miletê me bimîne xêr û xweşiyê de, bira bijî Êzdî û Êzdîxan. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձայնը տրվում է պատգամ